Ավելի քան 25 տարի մետաղական կոնստրուկցիաների եւ պահարանների պատրաստման ոլորտում առաջատար Paks մետալը արդեն հասանելի է Հայաստանում։ Paks մետալը առաջարկում է պահեստների, գրասենյակների, առևտրային կենտրոնների համար նախատեսված տարողունակ եւ դիմացկուն պահարանների լայն տեսականի։ Paks մետալի արտադրանքը ստվերում է թողնում լամինատե պահարանները եւ մետաղական ավանդական կոնստրուկցիաները։ Շնորհի իր թեթև եւ կոմպակտ փաթեթավորման հեշտ է տեղափոխել, իսկ ամուր կցամասերը եւ չժանգոտվող պողպաթը կապահովի կոնստրուկցիայի երկարակեցությունը։ Պատվերների համար դիմել Paks մետալի Հայաստանում պաշտոնական ներկայացուցիչ Modern Delight ընկերություն։